Розовий UMP інкарнат. Aber rekorde mi atışalım laf? UMP? Mossi ne yapıyor? Burada patlasın, araba onu satıyor. Ara asım ben mi atışalım rekord? Ara deyin çalem, bizi ne kadar? Ara bayit gajını az kıtı yeli orakın var. Ora sana bir yiye bir çap amaya kapın çıkın tamam Edgar. Ara kapın direm arası asım ara ha hastat. Kaşı hangisdat yapıyor? Yes çok iyi bir işte ya. Ara konsol varım bıraklerse annes warrior tapta ucup. Karasi bujvelik çunam, boşim ben çunam. İnç tam, kaini. Olik tu. Hadi, hadi işte. Orası hiç laf kovar kvank. Ney? Bolik ara bolik tureli unem lik kadranı. Mi hat kar khamum em. Yes unem lik kadranı ts khami ha. Yerna ta pons kala de pozi tavenan. Akhber tok kshum le. Du puli mi otes tok kshen. Yara gjvsni mart gjvsni ma. Ara de optimal enk ban. Chi go ara tu vosh mi tek mi khapi prosta vorta bolik chunem batsartsak. Kyankes ishkan kes alum. Ara Kaynister, kaynister, ban ve kalın kmeri koy. Tadı hiç bir diyet ha park of kalni, oro. Ay kez bu. Oro oro çi jilet ovem, oro oro çi jilet ovem. Ընդ էր երկրորդ ջիլետ կար։ Արա կասկայի չունեմ, արա։ Հագո։ Հեսա երկրորդ ջիլետ արի։ Երկրորդ ցունկա։ Երկրորդ X։ Երկրորդ։ Գրիշում մի հատ է բան։ Բուժվելիք։ Ուրա երկրորդ ջիլետ կա։ Հետա դրել եմ, արի ես իմ շենքի մեջ, առաջի հարկում երկրորդ ջիլետ կա, երկրորդ հարկում երկրորդ կասկա կա։ Երրորդ հարկում է երրորդ ցունկա։ Քո մոտը լավ նա հարկում, բայց մեկա։ Ինձի չես ասի։ Ֆանտամասը գիտես ոնց էր խնդում։ Fantomas. Spark ama Marte. Çıkarım abi, siz var. Kaşı ye, kaş vur zahı da taysi. Kaşı sende geçmez. Bantam kapıvay. Üstek banka kes tarak sanım. Kaşı mezi mutarec vur. Հագիս կֆրտի։ Ապեր լսի արա։ Ոյա տալի արա։ Արի գոր ուր մնացիր գոր։ Դու ուր մնացիր։ Ավակյանը հմորթեց մեկին։ Որ կարող է լավտով չարժի։ Ախպեր ես հետում եմ բան գալիս ես ես կողքը։ Կայնի դե ուր ես հետում։ Որոխպես քրոքյոշը քշ всё пиздец. Кяжи хапинара. Ура. Компа чуджалтес кяжи. Ну, ну, это как это люд кавес это перед. Я стёги ле мес люте саду капумена. Кор кяж спорьор за. Денис мне дрен квекалес пума кэрвала. Ара, э, сыгыстым ахбер, сыгыстым танума. Որս նորմալ քշի էլի, հեսա կմեռնեն գախը որպես։ Լուրջ ես ասում։ Բայց բա Գոր ուր ես եթում, ցավը տամ, դուրս ես գալի զոնայից։ Ահա մի օքի քեզի երկու։ Գոր ինչ ես ասում։ Արա դե համբերի էլի Հակոբ։ Ես ասացա, այդ երկրորդ թղթի է քեզ նայում։ Կարա թող արա, ինչ ուզում ես արա, է։ Արա լաս բախվի, ես քշերվա ժամը 1000-ին խաղում ենք, որ մի հատ top 1 անենք, եկել ես բանը, ատրակցիոն ես խաղում։ Ախպեր զենք եմ եկե վերցնում, արա գիժես դու, արա հա չոտ գերի։ Որ լավ զոնայից դուրս ես եկե, ինչ անես այդտե։ Չէ դու եկել ես չոփան ու քշես։ Արա, բայց մարդ չեմ խփել։ Մեկը ես, մեկը չգիտեմ ո։ Հա, բայց մարդ չէ։ Արա ոչ մի հատ kill չունի, ինչի պիտի նայեն։ Ոնց կարան։ Ախպեր, նկարան գրկեմ նայեք։ Նկարիլ է։ Ախպեր, բայց ոնց կարան։
Kill չունի, ոնց կարան այն։ Ավա մեռնեմ ձեզ ան, ղերգում եմ, հենց եմ ղերգում։ Ախպեր, բայց հալա ոնց ենք կպենզի, լավ։ Պետք է աչքիս ադմինն ա, մի բան կհասկացե նայեմ ա։ Սովես, հա փախնողը։ Վեշտի փախնում ու սաղը մնում։ Ղերգել եմ, հենց եմ մտեք նայեք։ Հակ չունեի զենք վերցեց։ Բրախի ավտոն էլի էլ։ Արա նստի ենք բրախի ինչ բրախ։ Որ դու հելել էիր գնացել էիր ճոպանուղից, հա։ Ոչ, արա հենա մարտի չափ։ Հակոբ ջան, արա չունեմ զենք։ Ես հետո միաթե խաղալու եմ։ Չգիտեմ, եթե դուք ուզում եք, ես օքեյ եմ։ Ես մեռա հետ եկա։ Եսը մեռա մեռնելը։ Դուքի զենք չունես։ Արա հերո կրակող զենք չունեմ, հա։ Ոչ չունես, բայց դեմ 24-ը։ Բա նորվե, բա էլա տեղ եմ 24-ը վերցնեմ։ Հակոբը դա ի՞նչ գիտե իր դեմ 24-ը։ Արա դե ասացի դեպք, թե բան կլինի որ վերցնեմ։ Ու 40-ը դունեք։ Արա դա չունեն, ի՞նչ են արեսի, հա, 45։ Was hältst du so nice? Chamberlain Arthur. Nun zevov hetekin zum hak padrastvi. Inchi ama khpi eni? Chi khpi ara? Pal kho khpi matkunts nas tavan. Արկած էր, սա ես է։ Գոր, բայց խես սենց բան էր անում ես, չմ ասկանում։ Գոր, ֆրը միատ է էր դում, ասկար։ Գոր, ինչ ես սենց բան էր անում։ Չի դզում, Հակոբ։ Չիրտը պայի գնա, խպեք դը, նա խպելու եք ես դը։ Գորեն ես տանելու բերես, ուսում ես տենաս ոնց եմ ընգնում ավտոից, չեմ ջոգում։ Գոր ֆարա մի հատ է գնել։ Արա բենզինը քիչ է։ Ջոգում ես գորը, լավ է, ես հեռնում եմ ուժը։ Միտե կայնի, միտե կայնի։ Միտե կայնի, միտե կայնի օրը, միտե կայնի օրը։ Ավտոյդ վիճակը լավ չի, թող ավտոն արդեն, թող, էրիկա։ Հիմա այդ 2 մետրը գնացիր առաջ, բոմբը դրիր, կողըդ կայնար, ունի ինչ դրիր։ Արա դե բոմբ չար է, 50% ախի չգիտես որ… Այ աստվաժան, բայց ինչի է 2 մետրը քշեցիր առաջ։ Լավ, արի եթե բան, ցիվիլիզացիա։ Հանեցի դիքի վրեն կայնից։ Չես գալի ես այդ սարանքը մեռնեմ, չէ, չէ։ Հենա։ Այդ թուլենա պարկած, հենա։ Հատ կարողա մետկա դնես ես հետ տենա։ Հա, դրել եմ, հա։ Բայց մեզի են կողմից խփում են։ Անկապ տեղ ես դրել, որտեղ չեմ տենում ջադը։ Դե մտավ այդ բանի մեջ է, կառույցի։ Ավտո գալի։ Հոպարա, հոպարա հես են, լնայիս։ Այդ թուլա։ Ախպեր ու դուց են տենում են։ Արի ես կոմն է, ես կոմն են, ես կոմն են։ Որդու լրի վենյանն ես, չես տենա, Հակոբի դեմն է։ Հանձել ես կոմից խպեցին արա, համնդից են խպում, համնդից արա, կես բան։ Համնդ է։ Հակոբ դեմըտ մի օքի վազիլով գալիս է։ Հա, ես էլ ստից խպեցին, ու դուց խպին արա։ Կիցի կետը խպեցին ձի։ Հոլո բինտ է։ Հակոբ գնան ձի լյուտ արա։ Ինչ է սա, կոպիտան լուսանելու։ Վայ, արա դա ավ դե բարիք շրձը